Մարդու կյանքը ժամանակ է, անցնող րոպեն դա շատ թանկ է։ Երկար ժամանակ զբաղվում եմ ժամագործությամբ։ Երկու օր առաջ մատս ծալվեց ու ցավի պատճառով ես գնացի հիվանդանոց։ Առաջերտին ներկայացա գլխավոր բժշկին։ Ասաց, թե մենք այդ ապարատուրան բերել ենք, հենց առաջի հաճախորդն եք լինելու։ Գնացինք, նկարահանեցին, նայեցին, ստուգեցին, ամեն ինչ գեղեցիկ ձևով, որը որ ինձ անձամբ շատ գոհացրեց։ Գերմանիայի եւ Շվեյցարիայի կառավարությունների աջակցությամբ մենք ձեռք բերեցինք ռենտգենոգրաֆ եւ սոնոգրաֆ ապարատներ, որով ամբողջացավ մեր պոլիկլինիկայի սարքավորումները։ Այսօր մեր բյուրեղավանցին ամբողջական հետազոտություն է կարողանում անցնել պոլիկլինիկայում։ Մենք մինչ այդ ստիպված էինք լինում մեր բուժառուներին ըստ պայմանագրի ուղարկել, ուղղորդել այլ հիմնարկներ հետազոտություն անցնելու նպատակով, որ անհարկի ֆինանսական խնդիր էր առաջացնում բուժառուի համար։ Հիմա կարողանում ենք ամեն ինչը շատ արագ կազմակերպել մեր պոլիկլինիկայի շրջանակներում։ Այս ապարատով աշխատելիս կրճատվել է եւ մեր ժամանակը, եւ պացիենտի ժամանակը։ Մինչ օրս սոնոգրաֆիկ հետազոտություններից օգտվել է 3500 բուժառու, ռենտգեն հետազոտությունից 5300։ Գոհունակությունը երկկողմանի է եւ բուժառուներն են խիստ գոհ եւ իհարկե մենք։ Որ մենք այսօր ունենք Բյուրեղավանում այդ ապարատուրան, մենք էլ գնում ենք մեր ժամանակը չկորցնելով, անմիջապես մեծ սիրով, գեղեցիկ ձևով, բժշկական անձնակազմը շատ բարի համբույր ընդունում են եւ մեծ ճանապարհում են։ Մենք էլ մեր աշխատանքին հասնում ենք։